լա, բադոք ինչ եք ստե կանգնած։ Ես։ Չէ, Մարկոսյանի հետ եմ, բայելով, հասկացանք, ես աղջկան ազատություն եք տվել, բայելո։ Դե ընկեր Վարդան, ես մեկա պարապում եմ, ինչին ապա։ Արա, ես չեմ հասկանում, արա։ Ես քեզ ինչ եղավ, այ քվա։ Չէ։ Կարո՞ղ ես նախանստան քննես ընկեր ու գիրք, արա։ Լավ, բաց։ Դե։ Արա, դե բարդ ուշ դարձում ենի, արա։ Արա, դու մեռար։ Ինչ։ Էդում դեպի։ Սկզբից իստված, որ իմ հետ է, բայց չգիտեմ։ Ասեք ընկեր Վարդան, ասեք ինչ եմ անում։